ելքը մեկն է, աշխատել ժողովրդի հետ, զուգահեռաբար աշխատել արևմուտքի հետ, ժողովրդի նվազագույն կրիտիկական ուժ ստեղծել, ոտքի հանել, ձևավորել ազգային կառավարություն, տապալել այս ռուսաստրուկ իշխանությանը, ռեժիմին, ստեղծել ազգային իշխանություն, ազգային կառավարություն եւ ազգային շահերին բխող, շահերից բխող քայլերով փրկել երկիրը, հանել այս վիճակից. Ուրիշ լուծումներ չկան, միայն սա է լուծումը. Իհարկե կրկնում եմ, առաջին գործոնը մեր ժողովուրդն է։ Ամեն ինչ մեր ժողովրդի ձեռքում է, եթե ժողովուրդը ինքնակազմակերպվի, ոտքի կանգնի, շատ փոքր թվով 10-15000 մարդ, եթե ոտքի կանգնի, գործընթացները կսկսվեն առողջացման, մենք կուժեղանանք եւ այս բոլոր սպառնալիքների դեմը կառնենք։ Եթե ոչ, մեզ շատ ծանր հարվածներ կարող են հասցնել։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։